Պան Արմինյան Մեդիա Գրուպը ներկայացնում է տարվա գլխավոր ֆիլմը։ Ամենաբարձր իրավունքը, որ կարող է ունենալ մի քաղաքացի, դա իրեն ծնած ժողովրդին առաջնորդելն է։ Սա ասում է Հայաստանի Հանրապետության սպարապետ Նժդեհը։ Ժամանակն ամենածանր բեռն է և ամենաթեթևը միաժամանակ։ Փաստորեն, բացի կնոջիցս, ես ողջ աշխարհի համար մեռած եմ։ Ես ալ կռվող եմ քեզի պես, ոչ զենքով ու սրով, սակայն։ Ինչու Նժդեհին Ռուսաստան աքսորից նորից բերեցին Հայաստան։ Միակ թեկնածուն այսօր ես եմ, որ կարող է կռվել թուրքի դեմ։ Փաստորեն, ես կարող եմ զեկուցել իմ ղեկավարությանը, որ դուք պատրաստ եք վերսկսել համագործակցությունը մեզ հետ։ Ինչպես Նժդեհը ստեղծեց Լեռնահայաստանը։ Սյունիքը աշխարհագրական մեր հայրենիքի ողնաշարն է, առանց որի Հայաստան գոյություն ունենալ չի կարող։ Առաջ! Առաջին անգամ կինոէկրաններին Գարեգին Նժդեհի կենսագրության ամենավառ, ամենադրամատիկ ու ամենահակասական պատմությունները։ Ես Հայաստանից հեռանում եմ հարկադրաբար։ Գիտեք, ես հավատում եմ, որ մի օր դուք էլ, այս խաչն էլ կվերադառնաք մեր ծննդավայր։ Արտաշես Ալեքսանյանը, Շանթ Հովհաննիսյանը, Չուլպան Խամատովը, Ֆրիդա Յորքը, Խորեն Լևոնյանը, Միխայել Եֆրեմովը, Հրաչ Քեշիշյանի նոր ֆիլմում։ Նժդեհը շուտով վերադառնալու է, և մենք շարունակելու ենք մեր սրբազան պատերազմը։ Հայրենիք ստեղծելով։ Գարեգին Նժդեհ։ Հունվարի 29-ից կինոթատրոններում։